Պարոն Քոչարյան, կներեք, բայց դուք քաշվաք։ Այդ շնորհակալությունը ձեր վրա շատ թանկ է նստելու, հաշվի առնելով այս քննարկման։ Այո, խմբակցության անունից էլ խոս։ Չնայած տենց խոսալու շատ տենց մեծ Բայց ձեր վրա էլ, պարոն Քոչարյան, դուք քաշվակ արտահայտությունը կարող է ծանր նստի։ Այո, այո։ Բրավո, բրավո։ Այսինքն հետաքրքիր բան է էլի կատարվում։ Մեզ մեղադրում են, ասում են ակտիվ չեք։ Թե այդ ակտիվությունը ոնց է որոշվում, պարոն Թունյան, ակտիվության ձեր սանդղակը կամ ձեր բանը, ո՞րն է այդ ակտիվությունը կամ աշխատանքը, ասիկ դուք ձեզ թվում է դուք տենց աշխատում եք, մենք էլ ձեռներս ծալած նստած ենք, էլի, հա։ Հա, մերսի, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այսինքն, ժողովուրդ, բանը, էս վիճակներից դուրս գանք, էլի, եթե ինչ-որ մի բան ընդդիմությունը տեսել է, ասել է, բարձրաձայնել է, մենք էլ ոչ մեկի ներողության ակնկալիքով ենք եկել այստեղ նստել, ոչ էլ մեկի, հա, լավ կլինի, որ այդ շնորհակալությունը հնչում է աշխատանքի համար, մեր գործընկերոջ աշխատանքի համար, էդ էլ է աշխատանք։ Մարդը տեսել է, ասել է, եւ դրա պատճառով փոփոխություն ա եղել։ Այդ խի եք այդքան ծանր տանում։ Ինչի համար եք այդքան ծանր տանում, ասենք թե լավ, Ագնեսա Խամոյանի հետևողական կամ աշխատանքի արդյունքում փոփոխություն ա կատարվել։ Բայց չէ, ամբողջ խմբակցությամբ ելույթ եք ունենում, ասում եք, ոնց կլինի, բա, շնորհակալություն ա հայտնել Ագնեսա Խամոյանին։ Հա։ Նորմալ է, պիտի շնորհակալություն էլ հայտնեք։ Պիտի եթե ինչ որ միտեղ սխալվել ենք, ասենք, այս մի հարցում սխալվել ենք, նորմալ է, բան չկա, տենց վտանգավոր բան չկա, եւ ես նախ ուզում եմ մեզ բոլորիս կոչ անել, որ տենց իրար թիրախավորելով ոչ մի լավ տեղ նախ չենք հասնելու։ Մեր նպատակը, ընդդիմության նպատակը, պարոն Թունյան, դա նա չի էլի, որ մի քրեական հոդված ավելանա մեր հայրենակիցների մեկի, մենք տենց լորիսությամբ չենք զբաղվում, ոչ էլ երջանիկ ենք, որ մեր հայրենակիցները քրեակատարողական հիմնարկներում են։ Ես ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, որ քրեակատարողական հիմնարկներում շատ ու շատ ընկերներ ունենք, որ հանիրավի այսօր անազատության մեջ են, եւ հենց դրա պատճառով նաև, ոչ միայն դրա պատճառով, այլ նաև նրա պատճառով չենք ուզի, որ մեր հայրենակիցներից որևէ մեկը քրեական գործ հարուցվի այդ մարդկանց վրա, մի հատ էլ մենք հենց նստենք ուրախանանք, ասենք ինչ լավ, այս մարդը դատվեց, մեր ասածն էլ ճիշտ է դուրս եկել։ Ամենևին անգամ մտքի ծայրով տենց բան չենք մտածել։ Ես չեմ ուզում էլի մենք ստեղ գնանք այն դաշտ, որ ամեն մեկը մտածում է հենց նրա մասին, ինչ որ ինքը ստեղ եկել եք խոսում եք, միգուցե դուք տենց պատկերացումներ ունեք։ Մենք տենց պատկերացումներ չունենք, պարոն Թունյան։ Եվ ցանկանում ենք, որ ձեզնից, հա, չէ, ձեզնից եմ լսել այդ խոսքը, չէ, լավարկում, լավարկում բառը, միգուցե դրանից առաջ եղել է, չեմ լսել, այդ լավարկելը նաև ընդդիմության շնորհիվ պիտի այն օրենքները, որ մեկ ա դուք ոնց ուզեք, նենց էլ քվեարկելու եք, չէ՞, բայց շատ հարցերում, որ ականջալուր լինեք ընդդիմության դիտարկումներին, առաջարկություններին, մենք այսօր այս պատկերը չենք ունենա։ Այս իրավիճակը չենք ունենա։ Չէ, ստեղ բան է, չէ՞, Նիկոլ Փաշինյանն էր ասում, հիմա դուք եկել եք ստենց հարց եք տալիս, որ ասեք, որ գնացինք այս հարցը լուծեցինք, մի օր ասեց, դե չի լինելու տենց բան, դուք գաք ստե հարց տաք, հարց բարձրացնեք, հետո գնաք ձեր ընտրողներին ասեք, այս հարցը լուծվել է։ Այդ տրամաբանությունից պիտի դուրս գանք մենք, որովհետև ինչ որ անում ենք, ի սրտե ենք անում եւ ոչ մեկի դատվելն էլ չենք ուզում։ Շնորհակալ եմ։